Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեղեցե արքայություն քո, Եղիցին գամ քո, որպես հերկինս եւ հերկրի, ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թողում ես սպարդիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տան իրս մեզի փորձություն այլ փրկյազ մեզի չարե, Զիքրե արքայություն եւ զորություն եւ փառք ավիդյանս, ամեն։ Իմաստություն, Հոր Հիսուս, դուր մեզ իմաստություն, բարին խորհել, խոսել եւ գործել քո առաջ ամեն ժամ, եւ չար խորհուրդներից, խոսքերից ու գործերից փրկիր ինձ, եւ ողորմիր քո արարածներին եւ ինձ բազմամեղիս։ Նստեք սիրելիներ, բարի եկեք, թող Տեր օրհնի բոլորիդ, խաղաղության մեջ պահի, հատկապես այսօրին, որ Արցախում մեր հայրենակիցները դժվարություններ ունեն, մեր հոգևոր խաղաղությունը չկորցնենք, մեր աղոթքները չպակասեցնենք, որովհետև Հիսուսի հետ լինելով մենք զորություն ենք ստանում, օրհնություն ենք ստանում եւ հատկապես դժվարությունները հաղթահարելու կարողություն ենք ստանում, որովհետև Հիսուս մեզ խոստացել ասելով, որ ձեզ հետ պիտի լինեմ ձեր ամբողջ կյանքի ընթացքում, մինչև աշխարհի վաղճան, եւ ոչ մի վարկյան այդ խոստումը մեզանից չի հեռացրել։ Այսօր նոր գլուխ ենք սկսում, 22-րդ գլուխը պիտի սկսենք, եւ այս վերջին 3 գլուխները 22, 23, 24 Հիսուս Քրիստոսի վերջին 3 օրերի պատմությունը պիտի տեսնենք, որ արդեն Հիսուս գնում է խորհրդավոր ընթրիքին, Հուդայի մատնությունը, վերջին պատգամները, Հիսուսի ձերբակալությունը, խաչելությունը, թաղումը եւ հարությունը պիտի ականատես լինենք։ Գիտեք, մենք անցյալ անգամ, անցյալ գլուխ ամբողջությամբ 21-ը նվիրված էր աշխարհի վաղճանին, վերջին ժամանակների դժվարությունների նեղությունների մասին։ Եվ ժողովուրդը երկու մասի էր բաժանված։ Մի մասը ամեն օր գնում էր տաճար Հիսուսին լսելու համար, մի մասն էլ փարիսեցիների, քահանապետերի, օրենսգետների ծերերի գլխավորությամբ սրանք էլ նախանձից ծատությունից դրդված Հիսուսին ուզում էին սպանել։ Հիմա կտեսնենք, որ այսօր առաջին 6 համարները պիտի սերտենք, բայց շատ երկար ու բովանդակալի զրույց է, որ ինչպես են հավաքում ժողովանում, որպեսզի Հիսուսին սպանեն, եւ ինչպես է նաեւ Հուդան, Հիսուսի առաքյալներից մեկը, գնում պայմանավորվում, թե ինչպես պետք է Հիսուսին մատնի նրանց ձեռքը։ Մեր ամբողջ կյանքի, ամբողջ պատմության ընթացքում սերներ բոլոր ժամանակներում Հիսուսի թշնամիրը այսպես են արել, փորձել են Աստծո ձայնը լրացնել կամ Աստծո ներկայությունը մարդկանց կյանքից հանել, ինչպես որ մեզ հետ պատահեց 70 տարի սովետական շրջանում, որ փորձեցին Աստծուն եւ Աստծո խոսքը սպանել մեր մեջ, որպեսզի մենք Աստծո սիրո հարաբերության մեջից դուրս գանք եւ ինքնիշխան կյանքով ապրենք։ Ինչ որ այսօր ամբողջ աշխարհում բոլոր տեղերից Հիսուսին կամ Աստծուն դուրս են հանում, որպեսզի Աստծո ներկայությունը մարդկանց մեջ չլինի։ Հիմա տեսնենք, թե այսօր այս առաջին 6 համաների մեջ ինչ պիտի տեղի ունենա։ 22-րդ գլխի առաջին համարը։ Մոտեցա բաղարջակերած տոնը, որը կոչում էր նաև Պասեք։ Սա արդեն ավակ չորեքշաբթին է, այս օրը պիտի Հիսուս խոսի, ոնց որ վաղը պիտի գան արդեն 5-7 ավակ ձերբակալեն հաջորդ օր եւ տանեն խաչելության ու մատնության։ Մենք քանի տոն ունենք, տաղավար տոն, որ մենք մեծ տոններ ենք համարում։ Սուրբ ծնունդը, հարությունը, չէ, պայծառակերպությունը, աստվածամոր վերափոխումը եւ Սուրբ խաչի տոնը։ Ինչպես որ քրիստոնյա աշխարհում այս 5 տոնները մեծ են եւ կոչվում են տաղավար տոններ, այնպես էլ հրեաների համար տոններ կային, որ բացառիկ էին եւ ամբողջ ազգով իրենք անհրաժեշտություն են պահելու։ Սա առաջինը Պասեքներ, Զատիկը, որ իրենք նաեւ Պեսախ էին ասում, որ անցում է նշանակում, երկրորդը Պենտեկոստեի տոններ, որ նաև հունցքի տոններ նշանակում, եւ երրորդը տաղավահարած տոններ, որ գալիս են մեկ շաբաթ վրաններով ապրում էին ժողովուրդը։ Այստեղ հիմա Հիսուս պիտի, որպեսզի հասկանանք, թե Հիսուս ինչու հենց այս օրերին եկավ խաչելու, ոչ թե մեծ տոններին, պիտի նաև այս հրեաների սովորությունները, ավանդությունները տեսնենք, հասկանանք ինչն էր պատճառը, որ Հիսուս հենց այս ընթացքում եկավ։ Ուրեմն Հիսուս տարբեր առիթներով Երուսաղեմ մի քանի անգամ եկել է, առաջին անգամ, որ արդեն 12 տարեկանը լրացավ, իրեն ծնողներից հետ բերեցին Երուսաղեմ ուխտագնացության, եւ այդպես էլ հետո Հիսուս ամեն տարի գալիս էր Երուսաղեմ, բայց պիտի գար հատկապես խաչվելու այս շրջանում, Պասեքի, Զատիկի շրջանում։ Ուրեմն այս սովոր, այս 3 տոները
Աստուց հրամայված էր, որ իրենք անպայման նշեն։ Պարտադիր ամբողջ ազգով, ամբողջ ազգը պիտի գար հասներ Երուսաղեմ, եթե հարուստ էին, ունևոր էին, տարվա մեջ մի քանի երես երեք անգամները պիտի գային, եթե աղքատ ընտանիք էին, գոնե զատիկին անպայման պիտի գային Երուսաղեմ։ Ուրեմն զատիկ կամ պասեկ կամ պեսախ բառ, ինչպես որ հրեաներն են ասում, ինչ էր զատիկը։ Հրեաների համար զատիկ ինչ տոն էր, հիշում եք, չէ՞։ Գիտեք, որ երբ որ հրեաները գնացին Եգիպտոս, Հոսեփը դարձավ կառավարիչ, ուտեր հայր իր եղբայրները տեղափոխվեցին Եգիպտոս, Հոսեփից հետո 400 տարի, ասում է, եգիպտացները մոռացան, թե ով էր Հոսեփ, եւ հրեա ժողովրդին գերության մեջ էին վարվում։ Եվ մի օր Աստված Մովսեսի միջոցով եկավ Փարավոնին ասելու, որ պիտի արձակես իմ ժողովրդին, որ գան ինձ ազատ պաշտեն։ Հիշում եք, որ Փարավոն իր սիրտը կարծրացեց, թույլ չտվեց, հետո 10 պատիժները եկա, վերջապես ամբողջ անդրանիկները մահացան, եւ նոր ժողովրդին բաց թողեց անապատով 40 տարի Հիսուս բերեց, հասցրեց ավետյաց երկիր։ Եվ ինչ էր դուրս գալու գիշերը, ինչ հրամայեց, ասեց, ամեն ընտանիք թող մի գառնուկ վերցնի, մորթի, իր դռան վրա նշան անի, որպեսզի որ հրեշտակը անցնի, ձեր ընտանիքների անդրանիկները չմահանան։ Եվ առավոտյան, երբ որ արթնացան, ինչ եղավ, եգիպտացի բոլոր ընտանիքների անդրանիկները, անգամ կենդանները մահացած էին, եմեն հրեաներն էին մնացել։ Դրա համար զատիկ կոչվեց, այսինքն զատեց Աստված հրեաներին։ Հոգևոր իմաստով մեզ համար Աստված մեզ զատեց, առանձնացրեց մեղքի իշխանությունից կամ հեթանոսներից։ Իսկ իրենց բառով պեսախ բառը, որ եբրայերեն նշանակում է անցում, այսինքն անցնում ենք, նոր կյանքի ենք անցնում, ինչպես որ մկրտությունը, չէ՞, մեզ նոր կյանք է տալիս Սուրբ Հոգով լցված, այնպես էլ Քրիստոսին ճանաչելով մարդը հին իր կյանքը թողնում է, անցնում է նոր կյանք, եւ այդ անցումը ապաշխարության ճանապարհն, որ 40 տարի հրեաները անապատով անցկացրեցին։ Հիշում եք, ուրեմն ոտքով 40 օր է անցնելու ճանապարհը, բայց քանի որ իրենք ստրկությանը վարժված են եւ անդադար բողոքնուր այնտեղ լավ էր, Աստված իրենց 40 տարի անապատում պտտեցրեց, այդ ստրուկի հոգեբանությամբ ապրող ժողովուրդը անապատում մեռավ, նոր ծնված սերունդը, որ ազատ մտածելակերպ ուներ, Աստծուն պաշտել եւ իր կյանքը ինքներ տնօրինում, նրանց թույլ տվեց մտնել, անգամ Մովսեսին թույլ չտվեց Աստված մտնել ավետյաց երկիր, ասես բարձունքից նայիր, բայց այնտեղ մտնել չես կարող։ Այնպես էլ զատիկ, ուրեմն այս տոններ հրեաների համար, որ շատ կարեւոր էր, եւ ամեն անգամ իրենք շատ մեծ տոնախմբությամբ են նշում, սիրելիներ։ Եվ այս տոնը նաև երկրորդ կոչում էր բաղարջակերած տոն։ Բաղարջը գիտեք, չէ, այսինքն անթթխմոր հացն է, այսինքն տոն, որի ժամանակ ուտում են անթթխմոր հաց, ինչը որ մեր պատարագի նշխարքը, որ պատրաստում է քահանան, մենք ալյուրը ջուրը, ուրիշ ոչ մի, մենք չենք սպասում, որ խմորվի, խմոր դառնա, նոր թխենք, ալյուրը ջուրը խառնում ենք ու միանգամից թխում ենք։ Ինչու էր բաղարջակերած հացը դարձավ, եւ զատիկից սկսած 7 օր ամբողջ ժողովուրդը պիտի բաղարջակերած բաղարջ հաց ուտեր, եւ մինչեւ այսօր հրեաների տանը այն ժամանակ մոմբո հիմա լուսով վառում են, եւ իրենց տանը թթխմորով հաց կա, պիտի ամբողջ չտնից դուրս հանեն, թափեն, պետք է ոչ մի թթխմոր հաց չլինի։ Հոգևոր իմաստով թթխմորը մեղքն է, չէ՞, որ Հիսուս ասում էր՝ «զգուշացեք փարիսեցիներ թթխմորից»։ Այսինքն մեղքի մեջ չխմորվեք, եւ գիտեք, թթխմորը, որ դնում ենք ալյուրի մեջ, մի քանի ժամ հետո ալյուրը ամբողջությամբ խմոր է, չէ՞, այսինքն մեղքն է, որ դնում ես մարդու մեջ, որոշ ժամանակ հետո մարդուն իր նման է դարձնում։ Դրա համար բաղարջ հացը հոգևոր իմաստով զտված լինելն է մեղքից, մեղքի իշխանությունից։ Եվ 7 օր ժողովուրդը զատիկից հետո 7 օր ինքն բաղարջ հաց էին ուտում։ Ինչպես, ինչու այս բաղարջ հարցը դարձա, որ տեսեք, երբ որ Աստված հրամայեց գառնուկը մորթել հաց ուտել, իրենք չէին կարող սպասել, որպեսզի թթխմորը խմոր դառնա, նոր հաց թխեին, եւ ոնց էին իրենք զատիկ ուտում, սիրելիներ։ Իրենց գոտիները կապած, իրենց գավազանները ձեռքներ կանգնած, արագ-արագ ուտում են, այսինքն պիտի շուտ անցնեին, որովհետեւ հիմա պիտի հրեշտակը գար, իրենք շուտ պիտի ուտեին եւ պիտի Եգիպտոսից դուրս գային։ Դրա համար բաղարջ հաց թխեցին շտապ, կերան, ասեքի, այսինքն զատկան գառան մսով կերան եւ դուրս եկան։ Հիմա այնպես էլ Երուսաղեմում ամեն տարի հրեաները զատիկի օրը սպասում էին փրկչին, Մեսիան, որ պիտի գար փրկի։ Ուրեմն տեսեք, ռոմեական իշխան Քրիստոսից առաջ 63 թվականին արդեն Ռոմը վերցրեց այդ ամբողջ տարածքները եւ իրենք գերության մեջ էին, այսինքն ռոմեական տիրապետության տակ էին, ամեն անգամ զատկին իրենք փրկի չէին սպասում, եւ ընթացքում շատեր եղան, որ եկան ասեցին, որ մենք փրկիչն ենք, Հիսուսն ենք, ապստամբեցին, ժողովրդին կոտորեցին, բայց այդպես էլ չեղավ։ Հիմա որ Հիսուսն էր արդեն զատիկին եւ մեծ հեղինակություն ուներ, Հիսուսին էլ էին այդպես դիտում,
որ Հիսուսը փրկիչն է պիտի գա, Դավթի աթոռը վերցնի եւ ազատագրի։ Բայց Հիսուսը ասաց այլ բան էր, որ մենք ես եկել եմ իմ թագավորությունը այլ տեղից եւ չեն կարող Իմ թագավորությունը այս երկրի հետ լինի, ինքը խոսում էր հոգևոր թագավորության մասին, ինչպես որ Էշով ավանակով մտավ քաղաք, ու ինքը խաղաղությամբ է եկել, ոչ թե ձիով, որ պատերազմի խորհրդանիշներ, այլ ասաց, որ ես եկել եմ այլ բանի համար։ Եվ այս տոնին Հիսուս եկավ մորթվելու։ Հիմա տեսեք, երբ որ Զատիկին սեղանը դրեցին, սիրելին էր, զատկական վերջին ընթրիքին, որ նստեցին, այնտեղ գառան միշտ չկար սեղանին դրված։ Այսինքն Հիսուս չկերավ այդ գառան մսից եւ չդրվեց սեղանին։ Ինչպես էր հրեաների մոտ, տեսեք, այնտեղ նաեւ երեխա չկար։ Ուրեմն, երբ որ հրեաները հավաքվում էին Զատիկը նշելու, մի երեխա պիտի անպայման լիներ ու հարցներ. Ինչ է Զատիկը կամ Պեսախը ինչ է, եւ մեկը պիտի բացատրեր, թե Զատիկը ինչ է։ Բայց քանի որ Հիսուս ինքը արդեն իբրև Աստծո գառն ու որ Հովանես Մկրտչյան ահա գառն Աստծոյ վրա է վերցնում աշխարհի մեղքը, Հիսուս ինքը պիտի գար եւ այդ գառը մորթում էին ուրբաթ առավոտյան։ Եվ դրա համար Հիսուսին եկան ձերբակալեցին, ուրբաթ առավոտյան տարան եւ խաչեցին։ Այսինքն Աստծո գառը մորթվեց, այլևս տաճարի կարիքը չկար, որտեղ զոհաբերություն պիտի մատուցվեր, գառնանների կամ արճարները մորթելով մարդկանց մեղքերին թողություն տրվեր, եւ Հիսուս իր վրա վերցրեց եւ իրենով մաքրեց բոլորի մեղքերը։ Եւ դրա համար իր մարմինն ու այն հասնուն ասեց, առեք, կերեք, սա իմ մարմինն է, գինը ասեց, սա իմ նոր ուխտի արյունն է, այսինքն հացու, գինու այդ մարմնի եւ արյան միջոցով, հետո հաջորդ դասին արդեն որ հաղորդության խորհրդի մասին խոսենք, կբացատրենք, որ դա դարձավ մեր մեղքերի քաղցին։ Եվ ինչ է ամեն անգամ ասում ենք հացը, չէ՞, սա է կյանքը, հարության հույսը եւ մեղքերի քաղցին ու թողություն։ Այսինքն Քրիստոսի մարմնով եւ արյունով մենք պիտի մեղքերի քաղցին, այլևս կենթանների արյան զոհաբերումով մեղքերի թողություն չկա։ Մինչև այսօր շատ կրոնական խմբակներ մեղադրում են եկեղեցուն, ասում են, որ դուք մատաղ եք առնում, Քրիստոս զոհաբերվել է, դուք նորից շարունակում եք գառ մատաղանել։ Այդ մատաղը կապ չունի զոհաբերություն, մենք զոհաբերություն չենք անում, սա բարի գործ է, որ Հիսուսի խոսքի համաձայն, որ երբ որ ճաշկը պատրաստես, կանչիր աղքատներին, քույրերին, հիվաններին, որ վարձդ Աստծուց ստանաս։ Սա սրա համար է, դա մեր մեղքերի քաղության, թողության հետ որևէ կապ չունի։ Բացարձակ մատաղը Քրիստոսի զոհաբերության հետ որևէ կապ չունի։ Ուրեմն տեսեք, Հիսուս չկերավ, բայց Հիսուս երբ կերավ Պասեխի, այսինքն զատկական գառան միսը երբ կերավ, երբ որ առաջին անգամ, չէ, 12 տարեկանում ինքը եկավ Երուսաղեմ ուխտի, այն ժամանակ առաջին անգամ։ Եվ բայց վերջին ընթրիքի ժամանակ սեղանին ուրեմն միսը դրված չէր, եւ երբ որ մորթում էին, պետք է մինչև վերջին կտոր միսը ուտեին, այն ինչը որ մեջ պահված այսօր, չէ՞, ասենք մատաղի ոսկորն է պետք թաղես, մինչև իրիկուն պիտի ուտես, այդպիսի բան չկա, դա հրեական սովորություն է եղել, մենք չենք անում այդպիսի բաներ։ Դա բարի գործ է, տալիս ենք մարդիկ ուտեն եւ շնորհակալություն հայտնեն ու մեզ համար Աստծուն աղոթք բարձրացնեն։ Հասկացաք ինչու Հիսուս հենց այսօր եկավ։ Ուրեմն, երբ ուրեմն առաջին Զատիկը տոնվեց, ներ երբ որ Աստված հանեց արդեն կարգ դրեց, ասեց Նիսան ամսի 14-ին, ուրեմն Նիսան ամիսը հրեական օրացույցով առաջին օրն է։ Իրենց Նիսան ամիսով իրենց տարին սկսում։ Եվ այդ Նիսան ամսի 14-ը համընկնում է մեր օրացույցի մարտի վերջին օրը, ապրիլի սկզբի օրերը։ Դրա համար Հիսուս հենց այս օրերին, երբ որ ինքը եկավ Երուսաղեմ, արդեն ապրիլ ամիսն էր։ Եվ այդ գիշերը հավասարով ենք մենք այսօր տոնում, ուրեմն մարտի 25-ից մինչև ապրիլի 27-ը կարող է Զատիկը գնալ այդ շարժողականությամբ, որպեսզի գիշերը հավասարը լինի, այդ լուսնի փուլերն են հաշվում, բայց այդ Նիսան ամսի հետ է համընկնում։ Ուրեմն հասկացաք ինչու Հիսուս հենց այդ օրը եկավ, իբրև Աստծո գառնուկ, վերջին անգամ իբրև փրկագին մեզ համար զոհվելու, զոհաբե մորթվելու, եւ որպեսզի կարողանանք մենք էլ մեղքի իշխանությունից եւ գերությունից ազատվենք։ Երկրորդ համարը։ Իսկ քահանայապետերն օրենսգետները հնար էին փնտրում, թե ինչպես սպանեն նրան, բայց վախենում էին ժողովրդից։ Ուրեմն ամենասարսափելի բանը, հիմա արդեն քահանայապետերն օրենսգետները հավաքվեցին եւ հնար էին փնտրում Հիսուսին սպանելու համար։ Երբ որ կարդում ենք այս դրվագը Հովանեսի ավետարանի մեջ, ասում է հավաքվեցին, ժողով գումարեցին, բոլոր անդամներին կանչեցին, ասացին, որ այս մարդը արդեն խանգարում է մեզ, ինչ անենք, եւ որոշումը, որ միակ որոշումը սպանելն էր։ Ուրեմն տեսեք, ինչ որ Հիսուս անում էր,
հրապարակոյնը, չէ, ոչ մի բան Հիսուս գաղտնի չի արել, չէ, բացահայտ, տաճարում էլ էր բացահայտ խոսում, տաճարից էլ բացահայտ վրնդեց, երեսներին էլ ամեն ինչ բացահայտ ասում էր, բայց այս մարդիկ նենգաբար և չարությամբ հավաքվեցին գաղտնի, գիշերը ժողովարեցին, ժողովրդից հեռու, և տեսեք ասում է, վախենում էին ժողովրդից, որտեղ ասում է, ժողովրդը նրան իբրև մարգարեր ընդունում, հիմա սոր յուրաքանչյուր մարդու կյանքի մեջ էլ ամենամեծ մեղքը բոլոր չարիքների նախանձն է սիրելին։ Աբելին ինչի սպանեց Կայենը, նախանձից, չէ՞, Սավուխ ինչի չարությամբ հետապնդեց Դավիթ թագավորին, նախանձից, որովհետև ժողովուրդը Դավթին ավելի շատ էր սիրում, և հիմա Հիսուսի հերթներ, որպիսի Հիսուսի չարության պատը, ինչու, որովհետև Հիսուս սկսեց մեծ հեղինակություն վայելել, տեսան Հիսուսի գործերը, հրաշնել, հերքեր չէր, հնարավոր չէր հերքել, և ինչ մեջտեղ բերեցին սիրելիներ, տաճարասիրությունն ու ազգասիրությունը, հիսում եք Հիսուսի ինչերը, որ հելան ասեցին, սա ասում էր, որ այս տաճարը քանդեք, 3 օրում կկառուցեմ, ասում էր, մեր հայրերը 46 տարում են կառուցել, դու ո՞նց ես այսպես անում, և երկրորդ, այդ ժողովի ժամանակ Կայափան, որ քահանայապետներ, ասում է, լավ է մեկ հոգի կորչի, քան ամբողջ ազգը կորցնենք, ինչ եմ այստեղ շեշտեցի տաճարասիրությունը և ազգասիրությունը, սա կեղծ թեզ էր, ինչ որ մինչև այսօր իշխանավորները մարդկանց համար իբրև ցույց են տալիս, որ իրենք մարդկանց ժողովրդի համար են մտածում, այն իրականում իրենք իրենց մասին են մտածում, հիմա բացատրեմ ինչու, տեսեք, տաճարը իրենց ամենամեծ եկամտի աղբյուրն էր, չէ, հիշում եք, որ առևտուր ընդեղ գառնուկներն էին վաճառում, դրամափոխները կան, լումայափոխներ, աղավնիներ էին վաճառում, այսինքն մեծ առևտուր էին հսկում, հիմա եթե իրենք հելնեին խոստովանեին, որ Հիսուսը Մեսիան է, այսինքն իրենց ամբողջ այդ փառքը, հեղինակությունը, նյութական կարողությունը պիտի կորցնեին, այլևս տաճար ուրեմն պիտի դադարեր շուկա լինելուց, առևտրի տեղ լինելուց, և ազգն են օրինակ բերում, այստեղ երբ որ Կայափայի խոսքը լսում ես, ասում է, լավ է մենք մի հոգու կորցնենք քան ամբողջ ազգին, մտածում որ ինքը ազգի մասին է, քաղաքականություն է բերում այստեղ, տեսեք, նրբությունը սիրելիներ, այն ժամանակ քաղաքական իշխանությունը պատկանում էր քահանայապետերին, և երբ որ քահանայապետը ընտրվում էր հրեաների համար, ցմահ էր, մինչև մահը, բայց ռոմեական կայսրության ժամանակ այս կարգը խախտվեց, փոխվեց, և ռոմեացիները ում ուզում նշանակում են քահանայապետ, երբ ուզում հանում էին, տեսեք, Աննան, աները Կայափայի, սա էլ էր, չէ, քահանայապետ, բայց նրան հանել են, հիմա Կայափային էին դրել իր տեղը, և ավանդություններից մեկն ասում է, որ Կայափան նույնիսկ սադուկեցի էր, գիտեք, սադուկեցները չէին հավատում մեռաների հարությանը և հրեշտակների գոյությանը, այսինքն սադուկեցին չէր կարող քահանայապետ լինել, ուրեմն այս մարդը, այսինքն նշանակված, կեղծիքով նշանակված քահանայապետ էր, և քանի որ իրենք ռոմեական կայսրության մեջ էին, վախենում են, որ եթե մեկը հելնի ասի, որ ես թագավոր եմ, ռոմեացիները կբնաջնջեն ժողովրդին, այս կեղծ թեզ առաջ տանել, ասում է, լավ է, Հիսուսին սպանենք, չի ասում մեջտեղից, ասում է, սպանենք, քան ամբողջ ազգին, հիմա խոսք այստեղ, մեզ թվում է, թե ինքը ժողովրդի մասին է մտածում, բայց ինքը իր պաշտոնի մասին է մտածում, այսինքն ասում է, լավ է, մենք Հիսուսին սպանենք, կամ մենք ժողովրդից վայլած հեղինակությունը կորցնենք, այսինքն մեր շահը կորցնենք, որովհետև ժողովուրդը մեզ պահում է, և իրենք մարդկանց մեջ հարգված, հարգարժան մարդիկ են երևում, և միս ցույց են, իրենք տկնում են ժողովրդի համար, աշխատում են ժողովրդի համար, ժողովրդի անունից խոսում էին, բայց մի ժողովրդի դեմ էին գործում, իրենց նենք ծրագիրն էին առաջ տանում, ինչպես այսօր, չէ, որ իբրև ժողովրդի համար է ամեն ինչ արվում, բայց իրականում մարդիկ իրենց իշխանությունը պահելու համար են անում, իրենց հետ, բայց սա ցավ է և աշխարհի քաղաքականության իշխանության, և նաև ցավոք սրտի որոշ հոգևոր իշխաններությունների մեջ, որ մարդիկ իրենց իշխանությունը պահելու համար խոսում են Աստծո անունից, ժողովրդի անունից, բայց իրականում իրենց նպատակն ունեն, և տեսեք, հավաքվեցին գաղտնի ժողով, և քահանայապետը այս առաջարկեց Հիսուսին սպանել, և մյուս բոլոր այդ ներկաների մեջ էլ այդ վախը մտա, որ իրենք էլ կկործնեն, և բոլորը համաձայնություն տվեցին Հիսուսին սպանելու համար, և սա էլ մարգարեություն էր կատարվում, սիրելիներ, որ Դավիթ մարգարեի շուրթերով ասված է, ասում է, հավաքվեցին երկրի թագավորները, և միավորվեցին իշխաները ընդդեմ տիրոջ և նրա օծյալի, ասելով, քանդենք նրանց կապակները և թոթափենք նրանց լուծը մեզանից,
հասկացաք, հավաքվեցին երկրի թագավորները, իշխանները, մինչև այսօր, չէ, հավաքվում են թագավորները, աշխարհի իշխանները, որոշում են ինչպես դուրս գան Աստծո եւ նրա օծյալի դեմ, եւ վերջին տողը քանդենք կապանքները եւ ազատվենք նրանց լծից, այսինքն Աստծուց հանդեպ ստանձնած մեր պարտականություններից ազատվենք։ Որտեղ շատ հեշտ է ապրել առանց Աստծո, այսինքն մեկի, որ չկա ում հանդե, ում արչև դու հաշվետու ես, պատասխանատու ես, ազատվենք դրանից։ Եվ հայրերիս մեկն ասում է, ով որ Աստված ունի, նա պատիվ ունի, ով Աստված չունի, նա նաև պատիվ ու բարոյականություն չունի։ Դրա համար շատ իշխաններ թաքոն այսօր խոսում են ժողովրդի համար, ժողովրդի անունից, բայց իրենք իրականում Աստծո դեմ են խոսում։ Գիտեք, մի անգամ երևի ասել եմ, որ ամերիկան բանակում արգելված է Հիսուսի անունով աղոթել։ Այսինքն, եթե որևէ մեկ ուզում է Հիսուսի անունով աղոթել, ինքը պիտի Պենտագոնից թույլտվություն ունենա, որ թույլ տալիս են բանակում աղոթել Հիսուսի անունից։ Կամ դպրոցներում արգելված է ամերիկայում Աստծո մասին խոսել, Աստծո մասին քարոզել, Հիսուսի մասին խոսել։ Արգելված է։ Իրավունք չունես։ Դու խախտում ես մարդու իրավունքները։ Այսպես, Ամերիկայում, նույնիսկ հայ եկեղեցում էլ այդ ախտը մտել է, այնտեղ կանայք չեն ասում հնազանդ եմ, այնտեղ Ամերիկայի հավասարությունը, նույնիսկ կանայք են եկում, ասում են տեր ենք այս ամուսնուն, հնազանդ չենք ամուսնուն, տեր ենք, այսինքն երկուսն էլ հավասար են, տեր են, հնազանդ չեն։ Ուրեմն տեսեք ինչ է կատարվում, որ այսպես էին վարվում, և տեսեք վերջին տողը ասում է, բայց վախենում էին ժողովրդից։ Սարսափելի բան է, չէ՞, Աստծուց չես վախենում, բայց ժողովրդից վախենում ես։ Ինչու են վախենում ժողովրդից, որ նախ կարող էին նախ առաջինը ժողովրդը հարցակվել իրենց վրա, բայց դրանից այդքան չէ, ինչքան որ վախենում է, որ տաճարի առևտուրը կպակասի։ Այսինքն, էլի իրենց շահը կքչանա, կկորցնեն իրենց շահը։ Այսօր էլ նույն բանն է, սիրելիներ, մարդիկ Աստծուց չեն վախենում, բայց վախենում են մարդկանցից։ Աստծու կարծիքից այդքան չեն ամաչում, ինչքան որ մարդկանց կարծիքից են ամաչում։ Սա կարևոր չի, ով է։ Ցանկացած մարդու մեջ այս միտքը կարող է նստած լինել։ Եվ տեսեք, իրենք վախենում են ինչու, որովհետև ամբողջ Հրեաստանի ժողովուրդը եկել էր Երուսաղեմ և բոլորը Հիսուսի մասին գիտեին։ Հիմա հետ դառնամ այնտեղ, այսինքն երբ որ Հիսուս խոսեց տաճարի մասին, ինքը չէր խոսում տաճարը քանդել, ինքը խոսում էր իր մասին, չէ՞, ասում էր իր մարնելու մասներ խոսում, որ սպանեք, երրորդ օրը հարություն կառնեմ, բայց տաճարը ինքը չվնասեց, հակառակը ինքը տաճարի արժեքը վերադարձրեց իրեն, այսինքն Աստծո տան այդ անունը իբրև սրբություն վերականգնեց, և երկրորդ ռոմեացիները երբեք Հիսուսին չէին ուզում սպանել։ Հիսուսը ռոմեացիների համար վտանգ ներկայացնում էր, չէ՞, որովհետև շատ զինվորականներ իրենք եկան Հիսուսի մոտ։ Ճիշտ է, Հիսուսը մեծ անուն ուներ, շատ մարդիկ էին հետևից գնում, բայց Հիսուս ասում էր՝ «Կայսրին տվեք Կայսրին, Աստծուն տվեք Աստծուն»։ Այսինքն Հիսուս չասեց՝ «Հարկ մի տվեք պետության»։ Հիսուս չասեց՝ «Դրանք վատն են»։ Այսինքն երբեք ինքը ռոմեական կայսրության մաս դեմ չխոսեց, և ինչ որ մկայապան կամ մյուսները հավաքվեցին, խորեցին, նշանակում է, որ սուտ էին խոսում։ Ռոմեական կայսրությունը Հիսուսի պատճառով հրեաներին չէր սպան, բայց Հիսուս արդեն մենք անցյալ գլխում տեսանք, որ մարգարացը, որ պիտի գաոր, որ քարը քարի վրա չպիտի մնա, այս մեղքի պատճառով, եւ Հովան Ոսկեբերան հայրապետն ասում է, ձեր միակ անելիքը, ասում է, Հիսուսին հավատալն էր, բայց դա էլ չուզեցի կանեք։ Իսկ ուրախ հայրապետն ասում է, նախանձ անգամ կարող է մարդուն սպանության դրդել, եւ այս նախանձից նրանք դուրս եկան Հիսուսին սպանելու համար։ Կարևոր չի, մենք որևէ մեկին ցավ պատճառել ենք, թե չէ, որպեսզի մենք մեզ նախանձ են սիրելներ։ Այսինքն ուրիշի լույսը միշտ խանգարում է խավարասեր մարդուն, չէ՞։ Մի օր մի քարոզիչ սպիտակ շորը հակը եկեղեցում քարոզում է, մեկ էլ մեկը վազելով գալիս է, այսպես ցեխոտ ձեռքից ամբողջ կսում է շորը, փախրում է տաճարից։ Գնում ասում են, ինչու արեցիր, այդ մարդը քեզին, ասում է, իր սպիտակ տեսքը ազդում է ինձ վրա, խանգարում է ինձ։ Այնպես էլ, երբ որ դու մաքուր ես, անարատ ես, առաքինի կյանքով ապրում ես, շատ շատերի խանգարումը։ Այդ լույսը, դրա համար Հովանես Ավետարանի մեջ ասում է, չէ, լույսը եկավ մարդկանց մեջ բնակվելու, բայց մարդիկ խավարն ավելի սիրեցին։ Այսինքն, ով որ խավարասերը, ինքը լույսը ատում է, ով որ ինքը խավարասերը, առաքինությունը, սրբությունը ատում է, սիրելիներ։ Եվ սա էր պատճառը, որ այս մարդիկ նախանձից դրդված որոշեցին Հիսուսին սպանել։ Երրորդ համարը ամենասարսափելի տողն է երևի Սուրբ Գրքի մեջ։
Apa Satanan mtav iskariotatsi kochvats Judai mech, vorə 12-its megner. Apa asme Satanan mtav arankhali mech, vorə 12-its megner. Sa inch e nshanakum silin, vor Satanan shat hajakh e oktagortsum havadatsial martum. Իր պետքերի համար։ Եվ հատկապես նրանց, ովքեր որ պատասխանատու են։ Հիմա տեսեք, եթե իմ մեջ մտնի, ես գայթակղության պատճառ դառնամ, չէ՞, այսինքն պիտի քշեմ Աստծո հոտը, եկեղեցին դատարկեմ։ Եվ դրա համար ամենաշատը Սատանան այսօր գործ ունի հոգևորականների հետ, ովքեր որ պատասխանատու են, կամ այն հավատացյան հետ, ովքեր որ հեղինակություն են մարդկանց մեջ, որպեսզի իր պետքերի համար օգտագործի եւ մարդկանց մեջ թշնամություն, ատելություն տարածի։ Սատանան ինչպես է մոտենում մարդուն։ Երեք ձև, նախ առաջինը փորձելով, չէ՞, երկրորդը մեզ նեղություններ տալով, երրորդը մեր մեջ մտնելով։ Բայց Սատանան կարող է մեր մեջ մտնել, եթե մենք իրեն թույլ չտանք։ Չէ, այո։ Հիսուս ինչ է ասում, ես ձեր դրան առջև կանգնած եմ եւ բախում եմ ձեր սրտի դուռը։ Եթե բացեք, ասում եմ, ես ներս կմտնեմ եւ ձեզ հետ կապրեմ եւ ձեզ հետ սեղան կնստեմ։ Հիմա եթե մենք Հիսուսի առջև դուռը չենք բացում, ո՞ւմ առջև ենք բացում։ Սատանայի առջև ենք բացում։ Ու կարևոր մի բան։ Այդ դուռը մեր սրտի դրսից բռնակ չունի։ Սատանան չի կարող բռնել ու բացել։ Միայն ներսից կա բռնակ եւ այդ բացողը մենք ենք սիրելիներ։ Եվ եթե մենք ուշադիր չլինենք, փորձությունը, նեղությունը հետո կգա ու կմտնի մեր մեջ։ Հիմա հարց, ինչու մտավ Հուդայի մեջ, ինչի չգնաց Պետրոսի, Հովանեսի, տեսեք, հիշում եք, որ Պետրոսն ասեց, Տեր, ես քո հետ մինչև մահ էլ կգամ, Հիսուսես Պետրոս ասում է, ես ես գիշեր աղոթեցի, որ Սատանան քո կյանքին չկպնի, որտեղ ուզում է ձեր հնձել, որպեսզի ձեր կյանքը պահպանեմ։ Բայց ինչու մտավ Հուդայի մեջ։ Հուդան Սուրբ Գիրքի ինչ ասում, ով էր արծաթասեր էր եւ գող էր։ Գող էր, չէ, Հուդան գող էր։ Հուդան ինչ պարտականություն էր, հիշում եք, ինքը խմբի, Հիսուսի խմբի հաշվապահը կամ գանձապահն էր, չէ, այսինքն ինչ նվիրատվություն, ինչ գումար որ տալիս էին, Հուդայի մոտ էր։ Եվ Հուդան միշտ գնում էր, ինչ որ պետք էր առևտուր անելու, գնում էր, առնում, երբ որ խորհրդավոր ընթրիքի հատվածը հասնենք վերջին, ասում է, երբ որ Հիսուսը Հուդային ասի, ինչ որ պիտի անես արա, ասում է առաքյալները կարծեցին, թե Հուդային ինչ որ գնում է զատկյամար, ինչ որ ուտելիք գնելու, չպատկերացեցին, որ գնում է Հիսուսին բերյան մարդկանց, որպեսզի Հիսուսին ձերբակալեն։ Ուրեմն տեսեք, սիրելիներ, նախ Սատանան մեզ փորձում է։ Այն մարդը, ով հավատում է, ինքը անդադար փորձության մեջ պիտի լինի։ Ով շատ ուզում է Հիսուսի հետ լինել, ինքը անդադար նեղությունների մեջ պիտի լինի։ Բայց մեր մեջ Սատանան երբեք չի կարող մտնել, եթե մենք թույլ չտանք։ Տեսեք, Հիսուսին, երբ որ Սատանան փորձում էր, ինչ արեց, երբ որ կանգնացրեց տաճարի վրա, ասեց, գրված է, որ քեզ այստեղից գցես, ոտքդ գետնին չի կպնի, չէ՞։ Բայց կարող էր հրել Հիսուսին, որ տեսներ։ Կարող էր, չէ՞։ Կարող էր, բայց չէր կարող։ Ինչու՞, որովհետև իրեն թույլատրված չի մեզ դիպչել։ Եվ ինքը համոզում էր Հիսուսին խոսքով, որ արա, միայն մոտեցավ սկզբում հոգատարությամբ, չէ՞, ասեց, Հիսուս, սոված ես, վերջը, վերջով Աստված ասեց, քարեր թողած դառնա, հոգ տանու, իբր Հիսուսի մասին է մտածում։ Երկրորդ ասեց, քեզ փառք, իշխանություն կտամ, տեսավ չեղա վերջին, այսինքն ասեց, քեզ ցած գցի, հիմա ուզում ես, որ Հիսուսը Աստծուն փորձի։ Մենք էլ այդպես կարող եմ 2-3 փորձությունը հաղթահարենք, երբ որ չորրորդի մեջ մեր զգոնությունը կորցնենք, թույլ տանք, որ ինքը մեզ օգտագործի իր մեղքերի, իր պետքերի համար։ Հիմա տեսեք, Հուդան գող էր եւ արծաթասեր էր, այսինքն երբ որ գնում էր մի բան գնելու, վրայից ինչքան պետք էր ծախսում էր, որտեղ Հիսուս երբեք չէր հարցնում։ Բայց Հիսուս գիտեր, չէ՞, որ Հիսուս Հուդան իրեն պիտի մատնի։ Երբ որ Հիսուս 12-ին ուղարկեց առաքելության, հիշում եք, ինչ իշխանություն տվեց, մարդկանց բժշկելու, դևերը հալածել։ Ուրեմն այսինքն Հուդան էլ, երբ որ գնաց, մարդկանց բժշկեց, դևերին հալածեց, հրաշքներ գործեց, բայց վերջում այս մարդը թույլ տվեց, որ Սատանան իր մեջ, ուրեմն առաքյալ լինելու բացառիկ շնորը ունեցավ, բայց իր վախճանը եղավ դժողքում։ Այնպես էլ մենք կարող ենք այդպես այդ շնորը ստանալ Աստծուց, բայց մեր մեղքի պատճառով Սատանան մեզ օգտագործի դժոխք տանելու համար։ Ուրեմն Սատանան, սա միշտ հիշեք, մեզ ամեն օր լրտեսում է։ Ամեն օր ինքը գիտի ես ինչ եմ սիրում։ Ինքը գիտի ես ինչ թուլություններ ունեմ, ինքը գիտի ես ինչ մեղք եմ սիրում, եւ ինքի մեջ ամեն անգամ այդ կարակի մեջ փայտակցում, բորբոքում այդ մեղքի մեջ։
Եվ այդ մեղքը, որ հասունանում է պիտի ժայթքի, ինքը ճիշտ պահինից վերցնում է իր պետքերի համար օգտագործելու համար։ Եվ դրա համար ասում է Սատանան մտավ Հուդայի մեջ, որը 12-ից մեկն էր։ Հիմա հարց, ինչու Հիսուս բա ընտրեց Հուդային, երբ որ գիտեր այդպես պիտի լինի։ Չի ասում է, ես ձեզ ընտրեցի, բայց ձեզանից մեկը ինձ պիտի մատնի, որովհետև Սատանա է։ Ինչու։ Ուրեմն ինչու։ Հետարքիր է, չէ՞, ինչու։ Ինչու թույլ տվեց Հիսուս։ Պիտի Աստծո ծրագիր իրականը։ Մենք չգիտենք Հիսուս ինչի համար այդ բանում։ Շատ բաներ կա մեր կյանքում, մենք չենք հասկանում։ Միայն Հիսուսի մոտ լինելուց կհասկանանք ինչու այդպես վարվել կամ թույլ տվել, որ մեզ հետ պատահի։ Բայց հսա քիչ հետո հաջորդ համարի մեջ կտեսնենք մոտավորապես ինչ կար Հուդայի մտքին, որ գնաց Հիսուսին մատնելու համար։ Չորրորդ համար ասում է. «Սա գնաց, բանակցեց քահանայապետերի օրենսգետների և ժողովրդի իշխանավորների հետ, որ Հիսուսին նրանց մատնի»։ Գնաց քահանայապետերին, օրենսգետներին, ժողովրդի իշխանավորներին, ասեց, որ պատրաստ եմ Հիսուսին մատնելու։ Եվ Մաթեոսն էլ ասում է, ինչ կտակ ինձ դրա փոխարեն։ Հետո կտեսնենք 30 արծաթ, այսինքն իր համար փողներ կարևոր։ Ինչու Սատանան հենց մտավ Հուդայի մեջ, հիմա ասեմ արդեն սիրելիներ։ Կենթաներ աշխարհը ֆիլմեր շատ ենք, չէ՞, տեսել վավերագրական։ Երբ որ արյուծը, վագրը կամ ուրիշ մի հոշ կենթանի գազան, որ հարցակում է եղնիկների, ձիերի կամ մյուս կենթաները, որ մեկին է հափշտակում, նրանց, թե թույլը հիվանդը չէ, բացի, որ ասենք ամբողջ խմբից առանձնապես սկսում են մենակ վազել, չէ՞, մենակ վազել։ Ուրեմն նրանք, ովքեր առանց Հիսուսի են, Հիսուսի հետ չեն, շատ հեշտ զոհ են դառնում Սատանային։ Նրանք, ովքեր կարծում են, որ իրենք առանց Հիսուսի էլ կարող են բոլոր դժվարությունները, նեղությունները հաղթել, իրենք շատ հեշտությամբ զոհ են գնում։ Եվ մի անգամից կորցնում են իրենց ամբողջ այն փրկությունը, որ Հիսուս տվել էր մեզ։ Եվ անպայման զոհ պիտի դառնա Սատանան, հնարավոր չէ, որ չդառնան։ Բայց Հուդան, տեսեք, առանձնացավ։ Հիմա տեսեք, Հիսուս այդ ժամանակ ուր էր, եթե անցյալ գլուխը հիշենք, Ձիթենյաս լեռան վրա էր, չէ, ուսուցանում էր, խոսում էր, Հուդան թողել էր իրենց բոլորին և գնացել էր, գիտեր, որ քահանայապետերը, ժողովրդի իշխանները ժողով են գումարել, գնացել էր այնտեղ և առաքյաներ էր միամիտ մտածել են, որ հատուկ հանձնարարությամբ գնացել է ինչ-որ բան գնելու, զատիկի ընթրիքը պատրաստելու համար, բայց չգիտեին, որ գնացել էր պայմանավորվելու համար։ Հիմա տեսեք, սիրելիներ, ինչու Հուդան մատնեց Հիսուսին։ Նեկնիշներից ոմանք ասում են, որ Հուդան ինքը ապստամբ խմբակցություններից մեկի անդամ էր, և Հիսուսի մեջ ինքը տեսել էր Մեսիային, որ հիմա պիտի զատիկին գա, ազատի։ Բայց ասում է, որ Հիսուս սկսեց մահվան մասին խոսել, ինքը հուսահատվեց, հիասթափվեց, որ այսինքն ո՞նց է Մեսիան եկել, և ասում է, ես պիտի մեռնեմ, եթե ինքն է փրկի չէ, այսքան հրաշքներ անելուց հետո։ Մեկնիշների մյուս մասն ասում է, որ Հուդան սա արեց, որպեսի մեջ Հիսուսի մեջ բորբոքի այդ Մեսիա լինելու առաքյան, հանկարծ չմեռնես էլի, քո ուժերը հավաքիր, վերջնական հաղթանակը տար։ Եվ գնոստիկյան աղանդ կա ժամանակին, ասենք որ այսինքն ամեն ինչ փորձում էին գիտականորեն, այսինքն գիտական հավատք էին ուզում, որ մարդիկ ունենային, իրենք այնտեղ ասում են, որ Հիսուս ինքը Հուդային ասեց, գնա ինձ մատնի, որովհետև արդեն ուշանում էլ հոգիս էլ դժվարանում եմ մնա այս մարմնի մեջ, ուզում եմ հետ գնամ երկինք, գնա ինձ մատնի։ Եվ այդ հետագայում այդ ավետարանը կոչվում է Հուդայի ավետարան։ Այդպիսի ավետարան կա, որ կոչվում է պարականոն, այսինքն աղանդավունի ձեռքով գրված ավետարանը, որ վավերական չէ, հնարավոր չէ այդպես լինել։ Հիսուս մեր մարդու որդին պիտի մատնի, ասում, բայց վայ նրան, ում ձեռքով պիտի, այսինքն ընտրությունը կամավոր էր, բայց մատնելուց հետո էլ Հուդան էլի հնարավորություն ուներ փրկվելու, և ինչ արեց, ավելի մեծ մեղք գործեց ու մեզ օրինակ դարձավ, չար ինքնասպան եղավ։ Այսինքն ցույց տվեց, որ հուսահատության մեջ կարող եք դուք ինքնասպան լինել։ Սա ավելի մեծ մեղքի խարան դրեց մարդկանց, հատկապես քրիստոնյաների վրա, սիրելիներ։ Սա այն ինչ որ գրված է հայերի մեջ, սա եմ ձեզ ասում, բայց ամեն մեկս էլ կարող ենք Հուդա լինել, ամեն մեկիս մեջ Հուդան նստած է, սիրելիներ, չէ՞։ Կարևոր չի, որ մենք մեկին կարող ենք գնալ դավաճանել, ասել սա այստեղ է, բայց մենք կարող ենք նաև
մարդու գաղտնիկը հանելով դավաճանել մարդուն։ Դրա համար երբ որ քահանայի մոտ խոստովանության են գալիս, քահանա այդ խոստովանությունը ինչ որ տեղ ասում է, իրենք արգալույց են անում։ Եվ նույնիսկ օրենքով ամրագրված է, որ քահանան խոստովանությունը չի կարող դատարանում որպես վկայություն տալ, որտեղ սա էլ դավաճանություն է։ Սա էլ դավաճանություն է։ Հուդան, քանի որ արծաթասին, մենք շարականը հիշում ենք, ավագ 5 շաբթի տխուր շարան, ասում է արթասրության մոլորված, բորբոքված Հուդան գնաց իր արարչին մատնեց և գող էր պարզապես, դրա համար Սատանան իր լրտեսեց, իր թուլությունը գտավ և մտավ իր մեջ իր առաքելությունը կատարելու համար։ Հինգերորդ համարը, նրանք ուրախացան և խոստացան նրան արծաթ տալ։ Այ քեզ ուրախություն, վախենում էին ժողովրդից, հիմա հանկարծ Հիսուսի շրջապատից ամենամոտ մարդկանցից մեկը գալիս է, ասում է, ես պատրաստ եմ ձեզ մատնել Հիսուսին, ինձ ինչ կտակ, հարց այդպես է մյուս ավետարան մեջ, ինձ ինչ կտակ, և 30 արծաթ տվեցին, այստեղ ասում է արծաթ կտանք, մենք էլ գիտենք, որ դա 30 արծաթ է։ Այն ժամանակ, այսինքն երբ որ մարդը մեկ օր աշխատում էր, մեկ արծաթ էր, այսինքն մեկ ամսվա աշխատավարձով ինքը մատնեց Հիսուսին։ Եվ սա նաև մարգարեություն էր, կատարվեց, լիներ, որովհետև 30 արծաթով այն ժամանակ գերի էին գնում, ստրուկ էին գնում կամ վաճառում։ Այսինքն նույնիսկ Հիսուսին անարժեք վաճառեց, իր համար կարևորը փողն էր և կարևոր չէր ինչքան էր, այդքան անարժեք համարեց և Հիսուսին այդքան էժան վաճառեց։ Այսօր մեր կյանքի մեջ ինչ օրինակներ կան, երբ որ բացատրում ենք, որ տեսնում ենք մեր հայրենակիցները մի քանի $100 համար մեր պետական գաղտնիքներն են վաճառում, քարտեզներն են վաճառում, իրենց պարտքերը փակելու համար, իրենց մեղքը կոծկելու, թաքցնելու համար, այսինքն տեսեք փող այդ դրամասիրությունը, այդ գող լինելը, տեսեք մարդ վառը, որ հետևից կարդում ենք ինչ է լինում, դրամ, չէ, այսինքն երբ որ մարդը վերածվում է դրամի, այդ դրամի արժեքը արժե զրկում է նաև մարդու ինքնությունը, և այս մարդը 30 արծաթով վաճառեց Հիսուսին, որովհետև վախենում են, հիմա էլ վախենալու ոչինչ չունեմ, որովհետև մատնիչը մերձավոր ընտանիքից է, այսինքն ամենամոտ մարդկանցից մեկն էր Հիսուսը, որ բոլոր գաղտնիքները գիտեր, գիտեր Հիսուս որտեղ է քարոզում, որտեղ է գիշերում, ինչ է խոսում, այսինքն ավելի շատ լրտեսության հնարավորություն կար Հիսուսին մեղադրելու համար։ Եվ որ հասնենք Հիսուսին, որ տանում են ձերբակալ քահանայի Կայաֆայի տուն, իրավաբաններից մեկը հարցնում է, որ 365 օրենք են խախտել, երբ որ Հիսուսին ձերբակալեցին։ Այսինքն մարդ իրավունքները ոտնահարեցին, որովհետև ամբողջ կեղծիք էր, տեսեք ասում է վկաները մեկը մյուքի ասասները հակասում էր, բայց ոչ մի բան չէ, վերջին արդեն կուլմինացիան եկավ, ասաց դե հիմա բաց այդ ասա, դու Աստծո որդին ես, Հիսուս ասաց դու ասացիր, և ասաց շորերը պատրաստ, ասաց էլ ինչ ապացույցում ես, հեսա հայոյեց Աստծուն, սա մահապարտ է, այսինքն միանգամից գտավ ձևը Հիսուսի մահվան դատապարտելու համար։ Եվ շատ ուրախացան, տեսեք թշնամին ինչքան է ուրախանում, երբ որ մեր միջից է գտնում դավաճաններին, այսինքն Սատանան ինչքան է ուրախանում, երբ որ հոգևորականի հավատացյալի միջոցով է գտնում այն մարդկանց, ում որ կարող օգտագործել Քրիստոսի եկեղեցին փախարակելու համար։ Դրա համար Պետրոս Առաքյալը միշտ իր նամակը հավերժական հնչում է, ասում է, սիլներ, ասում է, եղբայրներ, քույրեր, խնդրում եմ, ասում է, ձեր ազատությունը այնպես չօգտագործեք, որ անաստվածները հայոյ են ձեր պատճառով Աստծուն։ Դուք, ասում է, պատճառ չդառնաք, ձեր ազատությունը այնպես չօգտագործեք, որ ձեր պատճառով Աստծուն հայոյ են։ Այսինքն մենք պատճառ չդառնանք, որ մարդիկ հեռանան եկեղեցուց, հավատքից, չհեռանան, մեր պատճառով, մեր կյանքը տեսնելով, մեր գործը, մեր խոսքը լսելով, մեզանից չհուսահատվեն, չասեն, որ եթե սա Աստծուն հավատացողն է, մենք իրենից ավելի լավն ենք։ Այսօր շատ մարդիկ կան, որ մեզանից ավելի առաքինի են, բայց այլ դավանանքի մեջ, որովհետև բարոյականությունը կրոնական պատկանելություն չունի, անհավատն էլ կարող է բարձր բարոյական արժեքներ ունենալ, բայց մենք, իբրև քրիստոնյաներ, մենք երբ որ քայլում ենք, խոսում ենք, նստում ենք, վեր ենք ենում, մարդիկ մեր մեջ պիտի Քրիստոսին տեսնեն, որ այս մարդ ուղղակի չի խոսում, դատարկ չի խոսում, այլ իր խոսքը արժեք ունի, կշիռ ունի, և իր խոսքը կարող է մարդուն փոխել։ Եվ դրա համար այս մարդիկ ուրախացան, և Սատանան ուրախանում է միշտ, ցանկացած ընկած մարդու համար ուրախանում է, այն մարդուն, որ գցեց մեղքի մեջ, ինքը ցնծության մեջ է։
մի հետարքիր պատմություն պատմեմ ձեզ, թե ինչպես մեղքը կարող է մեր մեջ մնալ եւ սա մեզ ներսից այրել։ Ուրեմն երկու վանականներ գնում են, վանքից վանք են գնում, մեկը շատ տարիքով արդեն ծեր էր, մյուսը երիտասար։ Եւ երբ որ գետի մոտով անցնում են, տեսնում են, որ մի աղջիկ խեղդվում է ջրի մեջ, եւ այս տարեց հոգեորականը ցածկում է ջուրը, հանում է աղջկան փրկում ու լուր քայլում են, ձայն չեն հանում, երկուսն էլ լուր գնում են։ Հենց հանկարծ այս երիտասարդն ասում է հայր Սուրբ, ասում է, բայց չէ՞ որ վանական իրավունք ունի կնոջը դիպչելու, գրկելու, ինչու դու գրկեցիր այդ կնոջը։ Ասում է տղաս, ասում է, ես այն աղջկան, որ ջրից հանեցի, թողեցի այն ապում, իսկ դու ինչ հիմա գրկած բերում ես։ Այսինքն ես հանել եմ, փրկել եմ, մոռացել եմ, իսկ դու այդ աղջկան մինչև հիմա գրկած բերում ես հետդ։ Տեսեք, միտքը օգտագործես, թե վանական էր, բայց ասեք ինչպես օգտագործես, որ ամբողջ ճանապարհ իր եղբոր հանդեպ չար մտածումով լծված, որ տես իրավունք չուներ, բայց գրկել, բայց այն մարդ ընդհանրապես բարիք էր, այլ ու մոռացել էր։ Իսկ ինքը այդ աղջկան ասում, ինչի՞ մա գրկած դու բերում ես այստեղ։ Եվ այսօրվա վերջին համարը սիրելիներ։ Եվ նա հանձն առավ ու պատե առիթ էր փնտրում նրան, մատնելու նրանց ամբողջից մեկուսի։ Համաձայնվեց Հիսուսը, երբ որ Հուդան ասեց, ինչ կտակ, ասեցին 30 արծոտ, ասեց համաձայն։ Մեր Սահակ Պարթևն ասում է, արարածները դուրս եկան արարչի դեմ։ Ուրեմն արարածները դուրս եկան իրենց արարչի դեմ Հուդայի միջոցով։ Համաձայնվեց, ասեց, հանձն առավ կամ համաձայնվեց Հիսուսին մատնելու։ Այս վերջերս ֆուտբոլային մի մարզիչ մի հետարքիր միտք ասեց, չկա մեկը, որ չվաճառի, պարզապես գներն են թանկանում։ Չկա մեկը, որ չվաճառի, գինն են թանկացնում։ Եթե ժամանակին մեկին 1000 դոլարով են կաշառում, հիմա 10000-ով կամ 100000-ով գինն են բարձրացնում, բայց մարդիկ ենթակա են վաճառվելու։ Հիմա տեսեք, մատնությունը կյանքի մեջ ամենասարսափելի բան, թե Հիսուս դրանից առաջ մեզ զգուշացրեց, չէ՞, որ նույնիսկ մեր հայրերը, մայրերը, եղբայրները, քույրերը պիտի մատնեն իրար։ Զո հայրը որդու դեմ պիտի ելնի, մայրը դստեր, հարսը կիսը, այսինքն պիտի լինի այս ամեն ինչը մեր կյանքի մեջ։ Բայց վայ են մարդուն, ով այս ճանապարհով անցնում է։ Եվ տեսեք, ասում է, հարմար առիթ էր փնտրում ամբողջից հեռու, այսինքն մարդկանց աչքից հեռու Հիսուսին մատնելու համար։ Պատմեց մեր մեջ ինչքան մատնիչներ կան, որ մեզ հետ նույնիսկ հաց են ուտում, խոսում են, ուրախանում են, բայց իրականում հարմար առիթ են փնտրում մեզ մատնելու, մեզ դավաճանելու։ Եվ վայ այն մարդուն, որ Հուդայի պես փակում է Հիսուսի ճանապարհը, ինքն էլ է մատնիչ, ինքը Հիսուսի ճանապարհը փակեց, ինքը հետո այս արծաթով չուրախացավ, հիշում եք, չէ, ասում եք, որ Հիսուսին մատնեց, զղճաց, ասեց, արդարի մատնեց, և տարավ այդ 30 արծաթը շպրտեց տաճարի մեջ, և նրանք էլ ասեն, սա արյան գին ունի, և դրանով ագարակ գնեցին, բրուտի ագարակը գնեցին։ Մինչև որ այսօր ասում են, կա օտարների համար, թաղում են այնտեղ, ինքը նույնիսկ չվայելեց այդ արծաթը, այսինքն ինքը վերցրեց արծաթը, բայց հասկացավ, որ ինքը ոչինչ շահեց, կորցրեց ամեն ինչ, բայց ոչինչ չշահեց։ Եվ ամեն մեկը, ով որ այսպես համաձայնվում է, թեև գիտի, որ դա սխալ, այսօր ինչքան մարդիկ կան, չէ՞, որ իրենց վարձատրում են, հելնում են համացանցով, հեռուստացույցով, այնպիսի մի ազգակործան, պետությանը դեմ, հայրենիքին դեմ, մեր սրբության դեմ մտքեր են արտահայտում, սարսափում ես, չէ՞։ Այսինքն իրենք համաձայնվել են գումարի դիմաց խոսել։ Խոսել։ Հիսուս ասում է, անհնար է, որ գայթակղությունը չգա, բայց վայ այն մարդուն, վայ այն մարդուն, ով կգա և կգայթակղվի, ում ձեռքով կգա, ով պատճառ կգա, այն նրանց, ովքեր կգայթակղվեն։ Չկա մեր մեջ կյանքում մարդ, որ մեզ փորձաշլի են, մեզ գնեն, բոլորիս էլ ուզում են գնել, որպեսզի իրենց նման դարձնեն, բայց Հիսուս մեր, ով որ մինչև վերջ համբերի, նա պիտի փրկվի։ Ուրեմն մենք այս աշխարհի մեջ կարող ենք ամեն բան շահենք, բայց կկործնենք մեր հավիտենական կյանքը, եւ առավել եւս Հիսուսի ներկայությունը կկործնենք։ Դժոխք այն վայրն է, որտեղ որ Աստված չկա, տանջանքի վայրը չէ, այն մարդուն, որ չեն սիրում, ինքը մերժված է, արդեն դժոխք էր կյանք։ Առավել եւս, երբ որ դու զգում ես, որ անդադար մենության մեջ ես,
միայնակ ես։ Հիմա Հուդան ինքը կամավորապես հանձն առավ։ Պետրոս առաքյալն էլ վախեցավ, ուրացավ Հիսուսին։ Բայց զղճած եւ հապաշխարեց։ Եվ ասում է, որտեղ որ ակավաղի ձայնը լսում էր, լացում էր, հիշում էր իր արածը։ Ուրեմն ամեն մեկս էլ այս ինչ որ այս փոքրիկ այս հատվածի մեջ տեղ ունենում, ենք ամեն մեկս կարող ենք լինել։ Մեզ էլ կարող են կանչել, մեր կարծիքը հարցնել։ Գիտեք, շատ հաճախ գալիս են մեր կարծիքը հարցնում են, հետո գնում են, իրենց հարցը այլ բան է եղել, մեր ասում են, այ Տեր Հայրը սենց բան ասեց, որպեսզի իրենց ուզածը Տեր Հայրի շուրթերով հաստատեն։ Կամ ասեն, գնացին եկեղեցի, այս ինչ բան են հարցրեցին, ասացին այսպես էր, բայց իրենք ուրիշ բան էին հարցրել։ Ինչպես որ այսօր խոսքերը փոխում են, հարցազրույց են տալիս, ինչ որ մի անիմաստ վերնագիր են տնում, որ մարդիկ բաց են կարդնում, այսպես այդ գրածը վերնագրի հետ ոչ մի կապ չունի։ Սա էլ է դավաճանության ու մատնության ձև։ Դու մարդու անունը, մարդու հեղինակությունը, մարդու բարոյական արժեքներն ես խեղաթյուրում։ Դրա համար ինչպես որ քահանապետերն օրենսգետներ իշխան ուրախացան, այնպես էլ Սատանան է ուրախանում, որ մեր պես տկար քրիստոնյաներ կան աշխարհում, որ իրենց կյանքը փրկելու համար փորձում են ամեն ինչ անել, նույնիսկ մատնել, նույնիսկ մատնել սիրելիներ։ Թող Տեր օրհնի մեզ բոլորիս խաղաղության մեջ պահի, որ երբեք մեր կյանքով ու գործով հուդաներ չդառնանք։ Ավետարան արդեն այս անունը բախարակ է, բոլորը ասում են, որը մատնեց Հիսուսին։ Ուրեմն մատնիչ լինելը սարսափելի բան է, դավաճան լինելը սարսափելի բան է։ Ոչ ոք չի մոռանում դա, ոչ ոք։ Մեր բազում մեղքեր կարող են մոռացել, բայց դավաճան ու մատնությունը երբեք ոչ ոք չի մոռանում, այդ անունը միշտ մնում է։ Եվ մենք ենք այդ դուռը բացողը, երբ որ մեր դուռը թակեն, միշտ հարցրեք, ով է, Հիսուսն է, թե Սատանան է, մեղքն է, թե սրբությունն է մեր դուռը թակում։ Եվ մենք երբ որ բացեցինք, կամ պիտի ուրախանանք, ցնցանք, կամ էլ պիտի հավերժական գերության մեջ ապրենք։ Թող Տեր օրհնի բոլորիդ խաղաղության մեջ պահի, Աստված պահապան բոլորիդ սիրելիներ։